Սա կարծես լինել Արցախը հանձնելու սրճարանի հիմնական այցելուների հերթական թամաշան։ Շուշին հանձնեցին, Մեհիբանը գնաց չայ խմելու, նկարեց ու դրեց Facebook-ում, ի տեսան նայի, թե նայի ընկերուհիդ ոնց է կայֆված լինում քո հրավերով։ Ասում է անհնար է, որ ես, Նիկոլես, գնամ ու ձեր թիկունքում փաստաթուղթ ստորագրեմ։ Դուք հասկանում եք, երես պաշտության գագաթնակետն է։ Ուզում եմ հասկանալ, ուր են Արցախի մեր հայրենակիցները, ինչով եք զբաղված։ Այդքանից հետո ինքը պետք է հետ գա Ղարաբաղ, հանգիստ ֆրֆրա, դուք էլ դիմավոր եք։Ողջույն։ Այսօր Երևանում հանդիպել են Նիկոլ Փաշինյանը իր կառավարության մի քանի անդամ Արցախի նախագահի իբր գործանող պատվիրակության հետ։ Հայաստանի կողմից եղել են ֆինանսների նախարարը, վարչապետի աշխատակազմի ղեկավարը, փոխվարչապետները եւ հատուկ հանձնարարություններով Էդմոնը։ Այն կողմից նախագահ, պետնախարար եւ ֆինանսական բլոկը։ Արցախի 2/3-ը հանձնած նույն երկու խմբերը քննարկել են Արցախից մնացած հատվածի ճակատագիրը։ Սա կարծես լինել Արցախը հանձնելու սրճարանի հիմնական այցելուների հերթական թամաշան։ Այս ակումբ սրճարանի առաջին անդամն էր Էդմոն Մարուկյանը։ Հիշենք, Արցախի հարցով առաջին կոֆեն խմեցին Նիկոլ Փաշինյանն ու Էդմոն Մարուկյանը, որից հետո Էդմոնը դուրս եկավ ու ասաց, որ ինքը որևէ անհանգստություն չունի Ղարաբաղի ճակատագրի մասով։ Մնացած ընդդիմությունն ասում էր, որ Նիկոլը Ղարաբաղ է հանձնում։ Էդմոնը թաքուն խմած սուրճից հետո ասաց, թե չէ, իր կասկածները փարատվեցին։ Ամիսներ անց Արցախի 2/3-ը հանձնվեց։ Էդմոնը այսօր հատուկ հանձնարարություններով դեսպան է։ Ղարաբաղի հարցով մյուս դեսերտի սեղանը Աննա Հակոբյանն էր փռում Շուշիում ու իր գործընկեր Մեհրիբանին հրավիրում էր Շուշիում չայ։ Ամիսներ անց Շուշին հանձնեցին, Մեհրիբանը գնաց չայ խմելու, նկարեց ու դրեց Facebook-ում, ի տեսան նայի, թե նայի ընկերուհիդ ոնց է կայֆված լինում քո հրավերով։ Աննայից հետո հաջորդ կոֆեն Արայիկ Հարությունյանը խմեց Խրամատում։ Այդ կոֆեից հետո ունեցանք 5000 զոհ, 12000 վիրավոր։ Ու հիմա էլ իրար գլխի է հավաքվել կոֆե խմող մահաբեր ու հանձնող բրիգադը։ Հանդիպում են ակումբի անդամները։ Նիկոլը ասում է, չնայած ավելորդ է ասելը, որովհետև ես իմ խոսքից թռնող տղա չեմ, բայց նավսյակի ասում են, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման թիվ 1 շահառուն Արցախն է եւ Արցախի ժողովուրդը, եւ ուրեմն ուղակի անտրամաբանական է, որ թաքուն բանակցեմ ու իրագործեմ ինչ որ ծածուկ բան։ Երևակայելն ուղակի անհնար է։ Մի ժամանակ էլ երևակայելն անհնար էր, որ այսօր Շուշին ադրբեջանցիներով լեցուն կլինի։ Ան երևակայելիր էր, որ Հադրութի եկեղեցու վրայից խաչը կհանեն, հայկական փորագրություններ կսվաղեն։ Ասում է անհնար է, որ ես, Նիկոլես, գնամ ու ձեր թիկունքում փաստաթուղթ ստորագրեմ։ Դուք հասկանում եք, երես պաշտության գագաթնակետն է։ Ուրեմն նոյեմբերի 9-ի կապիտուլյացիան արցախցիների համաձայնությամբ է ու սրտով ու ծածուկ չէր, հայ ժողովրդի թիկունքի հետևում չէր։ Ախր մենք դա ժամանակակիցն ենք, դրա տեսել ենք, տեսնում ենք, հիշում ենք։ Ինչ է պատասխանում Արցախի ժողովրդի ներկայացուցիչ Արայիկը։ Պատասխանում է մի բան, որից հետո պետք է արցախցիները շարք կազմեին ու առնվազն թույլ չտային նրան հետ մտնել Արցախ։ Նա ասում է, Արցախում բոլորը ողջունում են Նիկոլի սկսած խաղաղության օրակարգը ու ասում է, շնորհակալություն եմ հայտնում Նիկոլին, որ ասել է, որ ցանկացած թեմա ցանկացած փաստաթուղթ կնարկելու է Արցախի իշխանությունների հետ եւ բխելու է Արցախի ժողովրդի տրամադրությունից։ Ասում է, հնարավոր չէ լինի այնպիսի փաստաթուղթ, որն Արցախի ժողովրդը մերժի։ Ուզում ես ասել, ընդունել է կապիտուլյացիան։ Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք այս պահին քննարկում ենք միայն Ադրբեջանի 5 կետերը, 5-ից մեկը այն մասն է, որ ինչ Ադրբեջանը վերցրել է, մենք պետք է հետ չուզենք։ Նիկոլն ասում է, մեզ համար կարևոր է Ղարաբաղի անվտանգությունը ու կարևոր չէ, թե ում կազմում։ Մենք ճանաչում ենք իրենց տարածքային ամբողջականությունը։ Միջազգային համայնությունն էլ ասում է, պետք է Արցախի կարգավիճակի նշաձողը իջեցնեք։ Արայիկ Հարությունյանը, երբ ասում է Արցախում ընդունում են այս օրակարգը, ում անունից է խոսում։
Արցախահայություն, դուք տեղյակ եք, համաձայն եք, հավատում եք, որ Նիկոլը ձեր շահերից բան է անելու։ Էս ի՞նչ է խոսում ձեր ներկայացուցիչը։ Նիկոլ Փաշինյանը մի անգամ հայտարարեց, որ անհնար է մի օր արտանալ ու տեսնեք, թե ես ինքնագլուխ որոշում եմ կայացրել, ու Արցախից թողեց համարյա մենակ Ստեփանակերտը։ Հիմա ի՞նչն եք վստահում։ Ուզում եմ հասկանալ, ուր են Արցախի մեր հայրենակիցները, ինչով եք զբաղված։ 15 օր առաջ Արցախի խորհրդարանը հայտարարություն ընդունեց ու պահանջեց Հայաստանի իշխանությունից հրաժարվել ներկայիս աղետալի դիրքորոշումից։ Դատապարտեցին Նիկոլի դիրքորոշումը։ Բոլոր պատգամավորները, բոլոր կուսակցությունները, այդ թվում Արայիկ Հարությունյանի կուսակցությունը միաձայն։ Բա ինչի՞ ձեր հայտարարությանը հավատարիմ չեք։ Այդ էլի Արայիկը եկավ Նիկոլի հետ կոֆե խմեց, ինքն իրենը բավարարեց, ամեն ինչ մոռացակ։ Մի հատ նայեք ինչ է կատարվում Հայաստանում, Երևանում։ Սաղ երկիրը խառն է։ Բոլորը ու առաջինը Արցախի անկախ մնալու իրավունքն են պահանջում։ Պահանջում են Հայաստանի իշխանությունից, բա դուք ձեր Արայիկից բան չեք պահանջում։ Երեք Երևանում 13 տարեկան երեխայի են բերման ենթարկել, որովհետև Արցախի դրոշն է բարձրացնում համալսարանի դիմաց։ Ազատ արձակվելուց հետո Արցախի մեկ ուրիշ դրոշ էլ տարել տեղադրել է կոնսերվատորիայի դիմաց։ Ինքը մեր բոլորիս Արցախի մասին շատ ավելի է մտածում։ Ու շատ ավելի շատ օգուտ կարող է տալ, քան ձեր բիզնեսմեն նախագահ Արայիկ Հարությունյանը, իր այդ պաշտոնավոր շքախմբով։ Ահել, ջահել, ողողել են Հայաստանի մայրուղիներն ու Երևանի փողոցները։ Փողոցներ են փակում, փողոցներում են նստում, ձերբակալվում, դրսից տուն չեն գնում։ Ինչի համար, որ այսօր Արայիկ Հարությունյանը գնա ու ձեր անունից ասի, հավատում ենք Նիկոլին, հետո էլ հեռախոսած զրույց ունենա հայհոյի Նիկոլին, ասի սկի զենք էլ չի տալիս։ Ձեր անունից այսօր սարկում է ձեզ Նիկոլի աջակից, վաղնել ձեր անունից կասի այդ ընդդիմությանը ասեք, սաղ տոչնիա։ Մենք հետ ենք գնում Ադրբեջանի կազմ։ Ալիևն ասում են նրանք, ովքեր 18-ին, 18-թվին ասում էին Արցախը Հայաստանը եւ վերջ, հիմա ասում են Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ Սա է իրականությունը։ Ինքներդ տրամաբանեք, ինչ ասեմ։ Հա, մեկ էլ ասում են Նիկոլի հետ սահմանագծումն անելու ենք 18 թվի քարտե 1918 թվի քարտեզներով։ Հավատում եմ, որ այդպես էլ կանի, եթե թողնեք, ընդդիմությունը հետ կանգնի, ժողովուրդը չնդվզի։ Բայց ինչով է զբաղված դուք։ Հայաստանում այդքան բան է կատարվում, ու առաջին պահանջն այն է, որ Արցախը չնվիրեն Ադրբեջանին։ Ձեր Արայիկ Հարությունյանը այդքանից հետո փոխանակ գա ձեզ հետ միասին, մի 100 հատ դրոշ էլ ինքը տնկի, մեր փողոցները փակի, ռուպրով գորգորա, գալիս միանում է Նիկոլին ու մի նոր մահաբեր կոֆե է խմում։ Այդքանից հետո ինքը պետք է հետ գա Ղարաբաղ, հանգիստ ֆրֆրա, դուք էլ դիմավոր եք։ Աբսուրդ է, որ նա մինչև հիմա իշխանություն է։ Նույնքան ամոթ է, որ դա ձեզ համար, որքան մեզ համար է ամոթ, որ մինչև հիմա Նիկոլն է Հայաստանում իշխանություն։ Նիկոլ Փաշինյանն ասում է, Հայաստանն Ադրբեջանից տարածքային պահանջ չի ունենալու։ Համաձայնել է 5 կետերին։ Արցախի կարգավիճակն էլ կարևոր չէ։ Կարևորը, որ անվտանգ ապրեն, թեկուզ Ադրբեջանի կազմում։ Ու այսօր Արայիկ Հարությունյանն ասում է, Արցախի կարգավիճակ չի քննարկվում։ Չի քննարկում, որովհետև Ալիևն ասում է, դու Արայիկ Հարությունյան, Ադրբեջանի քաղաքացի ես, ի՞նչ քննարկենք։ Նիկոլն էլ ասում է, ի՞նչ կարևոր է Արայիկ ջան, թե որտեղի քաղաքացի ես, կարևորը անվտանգ ապրես։ Արայիկ Հարությունյանն ասում է, Հայաստանի վարչապետի հետ կա հստակ պայմանավորվածություն, որ այսուհետ Արցախի հարցի վերաբերյալ միջազգային ցանկացած մակարդակում Հայաստանի դիրքորոշումը պետք է համաձայնեցված լինի Արցախի հետ։ Ապրեք դուք, այսիշ դարակազմիկ պայմանավորվել եք պայմանավորվել։ Կարճ ասած, դուք արցախցիներ, տեսնում եք ինչ է կատարվում Հայաստանում, ինչ է կատարվում Հայաստանում, ինչով է զբաղված ձեր իշխանություն կոչվածը։ Այդ առնվազն ինչ պարզ էր։ Հա, բայց ինչով եք զբաղված դուք, ո՞նց եք հանդուրժում։ Եթե համաձայն եք Նիկոլի ու Արայիկի հետ, գոնե ասեք, հասկանանք մենք էլ մեր անելիքը։ Մենք Թուրքիին հանձնելու Արցախ չունենք, բայց դուք էլ ցույց տվեք ինչ եք ուզում։ Տարօրինակ է ձեր հանգիստ նստելը։ 1-2 պատգամավորի ինդիմադիր ելույթները ոչինչ չեն նշանակում։ Դուք պետք է հանգիստ նստեք, սրանք իրենց կոֆեի սեղանի շուրջ, Արցախը ձեզ էլ մեջը փաթեթավորեն ու զոհտան։
Thank you.